Շատերը ոչ փաստաբանները հատկապես ու նորմալ է որ այդպես է անկալումը, իրենց մոտ կա անկալում, որ մինչև հիմա փաստաբանի նկատմամբ սանկցիա կիրառելու հնարավորություն չի եղել, այս տուգանքը նոր են մտցնում, բայց իրականում այդպես չէ, մենք ունենք սանկցիա կիրառելու ինստիտուտ, այսօրվա իրավակ կարգավորումը այն էր, որ դատարանը սանկցիա կիրառել դեպքում, եթե ինքը ընկալում էր, որ դատարանը վիրավորվել է, դատարանը կիրառում էր սանկցիա և որոշումը ուղարկում էր փաստաբանների պալատ։ Պալատը օրենքի ուժով պարտադիր, ուրեմն դա պիտի վարույթ հարուցեր նախագահը, խորհուրդը պարտադիր պիտի քններ։ Հիմա խորհուրդը քննում էր և կայացնում էր պատճառաբանված որոշում, որովհետև խորհուրդը դա քննում էր կոլեգիալ կազմով, որովհետև լսում էր կողմերին, վերցնում էր բացատրությունները, նայում էր փաստական հանգամանքները և հանգիստ պայմաններում գնահատում էր։ Հիմա այս դեպքում մեր մտավախություններից մեկը նաև նաև, որ դատարանը ինքը էմոցիոնալ այդ զեղում կարող ունենա այդ պահին, կարող է իսկապես այդ պահին ինքը վիրավորվի, հավասարակշռություն դուրս գա, մուրճը խփի ու միանգամից ասի, որ ուրեմն բանը մանում։ Մենք ասում ենք, այդ ծառը տնկել ենք, բերքը կանգնել է, եկեք մի կտրեք, մի կացնահարեք այդ ծառը, հա, դրա փոխարեն եկեք մեզ օգնեք, օրինակ մենք խնդիր ունենք, երբ որ մենք խորհրդում դա քննարկում էինք և տասեինք որոշում, երբ որ բողոքարկում էին այդ որոշումը, նախ մինչև որոշում կայացնելը բավականին ժամանակ էր, ասում նախապատրաստում և այլն, հետո որ բողոքարկում են ուժի մեջ չի մտնում, մինչև դատական կարգով որոշում է կայացվում, մի տարի, տարի կես կարող է տևել։ Մենք ասում ենք, եկեք արագացնենք դա, եթե ձեզ պետք է, որ դա մեզ բոլորիս պետք է, մենք էլ ենք գտնում, որ դա պիտի արագ լինի, եկեք այնպես անենք, որ այդ ժամկետը կրճատենք, եկեք այնպես անենք, որ խորհրդի որոշումը միանգամից ուժի մեջ մտնի, որպեսզի այդ հարցերը լուծվեն և փաստաբանը իր վրա զգա, մենք ավելի խիստ ենք պատժում, բաները ցույց են տալիս վիճակագրությունը, անցած տարիների, նախանցած տարիների և այս տարվա հատկապես անցած տարվա վիճակագրությունը ցույց է տալիս, որ մենք գնալով ավելի խիստ ենք պատժել, որտեղ որ տեսել ենք իրականում կա, իսկ որտեղ որ տեսել ենք անհիմն է, մենք կարճել ենք այդ գործը և մենք օրինակներ շատ ունենք, անհիմն, առ երևույթ անհիմն ասենք բանը, սանկցիա եղել, կարճել ենք, այդ օրինակները մենք ասել ենք մամուլով և այդ դեպքում ամեն ինչ նորմալ է, ստացվում էր, որ մենք կոլեգիալ, հավասարակշռված, այդ ինստիտուտը զարգացնում ենք ու առաջ ենք գնում։ Հիմա երբ որ այն ժամանակ կարիքը կար, որ պիտի այդ ուրեմն իրանք գուցե տենց գործիք կիրառեին, չեն անում։ Հիմա երբ որ հնացած արդեն այդ իրանց գործիքը կամ մտածելակերպը, որ մտածում են հիմայա պետք, հիմա բերեցին այն ժամանակին կիրառում, որ մենք զարգացել ենք, դա անում ենք, որ մենք ունենք այդ ինստիտուտը։